Արցախի հանդիսատեսը, երբ որ ծափահարում է, երբ որ ընդունում է, դա միջև կյանքի վերջը, ես այդպես գիտեմ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես ուզում եմ մենք բոլորս միասին ողջունենք մեր հարգարժան հյուրերին, ովքեր իրենց ներկայությունով այս դահլիճում հզորացնում են այս պատերը, պարոն Վիտալի Բալասանյան, ողջունում եմ ձեզ, շատ շնորհակալ եմ բոլորս միասին։ Մեր սիրելի Սրբազանին եկեք ողջունենք, շնորհակալ եմ ձեր ներկայության համար, անչափ շնորհակալ եմ, ես հույսով եմ մեր երեկոն ձեզ դուր կգա։ Let's go.